Ջորջան, շնորհակալ եմ սիրելի նորատոսցիներ։ Այսօրվա մեր օրը առաջին հերթին նվիրված է մեր նահատակներին։ Եվ ես ուզում եմ, որ մենք այսօրվա մեր հանդիպումներն նվիրենք իրենց նորատուսից այս բայդրությամբ 5 զոհված նահատակ ունենք եւ մի հոգի այս բայդրությամբ անհետ կորած է։ Ես ուզում եմ իրենց անունները բարձրաձայնեմ։ Մարսել Խաչիկի Ասատրյան, ժամկետային սերժանտ։ Իշխան Ռուստամի Գալստյան, ժամկետային շարքային։ Խաչիկ Գնելի Ավետիսյան, շարքային։ Արշալույս Սարգսի Խուգոյան, ժամկետային շարքային։ Արտյոմ Վիգենի Խաչատրյան, ժամկետային շարքային։ Եկեք 1 րոպե լռությամբ նրանց հիշատակը հարգենք։ Շնորհակալ եմ շատ։ Այսօրվա մեր հիմնական ասելիքը մեկն է, հանուն մեր երեխեքի, մեր զոհված տղաների մենք պետք է Հայաստանը դարձնենք իսկապես երազանքի երկիր։ Սա ամենակարևոր եւ մեծագույն դուրքը կլինի մեր նահատակների հիշատակին։ Եվ ես համոզված եմ, որ նորատոսցիները նաեւ ձեր աշխատասիրությունը, ձեր լավատեսությունը մեզ վստահություն է տալիս, որ այդպես էլ կլինի։ Նորատոսում ես ուզում եմ մի թեմայի նույնպես անդրադառնալ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիցդ, որ մենք կարողացանք ընդհանուր հայտարարի գալ Սևանի շուրջ, թե ոնց ենք աշխատելու։ Նախկինում էլ գիտեք, մի քանի անգամ թեմաներ ա եղել եւ այլն եւ այլն։ Մենք անընդհատ մտածել ենք, ոնց անենք, որ Սևանի ռեսուրսը ինքը անընդհատ վերարտադրվի։ Եվ ես ուզում եմ ձեզ մի շատ կարևոր բան ասեմ։ Այդ միջոցները, որ մենք մտածում ենք եւ ձեռնարկում ենք, ի վերջո էլի ձեզ համար է, որովհետեւ ոչ ես, Փարք Աստուծո, հույս ունեմ դուք գիտեք, որ ոչ մեկ, այսինքն ինչ որ մտածում ենք, որ այդ ձուկը, այս լիճը ի վերջո ձերն է, դուք եք աշխատելու այդտեղ։ Եվ շնորհակալ եմ, որ մենք սկսել ենք մի հատ մեխանիզմ աշխատացնել, որը հույս ունեմ կաշխատի, որը հույս ունեմ իրան կարդարացնի, կարդարացնեն իմաստով, որ մենք համ ձկի պաշարը անընդհատ կվերարտադրենք, համ այսօր Սևանում իմիջալոց գիտեք ինչ պրոբլեմ կա, այդ բաները, հին սետկաները, բաները իջնում են ներքև եւ այն օրը մենք քննարկում ենք ունենց ձկնապաշարի համար պրոբլեմ են առաջացնում, որտեղ ձկները էլի շարունակում են ընկնել մեջը, որ չի քաշվում, իրանք բան են անում, նեխում է եւ այլն եւ այլն։ Հիմա այն միջոցները, որ իրար հետ կգոյացնենք, մենք կփորձենք օգտել, որ օգտագործել, որպեսզի Սևանը անընդհատ հնարավորինս մաքրենք, որպեսզի ձկի վերարտադրության համար հնարավորինս լավ պայմաններ ստեղծվի եւ նաեւ ձեր աշխատանքի համար հնարավորինս քաղաքակիրթ օրինական պայմաններ ստեղծվեն, որովհետեւ դա շատ կարեւոր է։ Էլի եմ ասում, դուք 100%-ով համոզված եմ գիտեք, բայց էլի ուզում եմ կրկնել, որ այն պաշտպանության, ձկնապաշարի պաշտպանության հետ կապված ինչ որ պետություն անում է, մեկ այլի ձեզ համար է անում, որովհետև մեկա ձերն է, որև մեկ ուրիշ տեղի չի գալիս, Փարք Աստծո, ոչ իշխանությունից, ոչ կառավարությունից քիթը խոթի այդտեղ, որ ուրիշի հացը փախցնի։ Եվ ես շնորհակալ եմ ձեզ բոլորիդ, որ ըմբռնումով եք մոտենում դրան, եւ ուզում եմ կրկին իմ խոնարհումի խոսքերը ասել մեր նահատակված տղաների, ընտանիքներին, նրանց ծնողներին, հայրերին, մայրերին, եղբայրներին, քույրերին, տատիկներին, պապիկներին։ Մենք պարտավոր ենք նրանց հիշատակի առաջ մեր երկիրը դարձնել այնպիսի, ինչպիսին մեզնից յուրաքանչյուրը, բայց մեզնից յուրաքանչյուրը այդ երազանքը խառնած, այդ մեր ընդհանուր երազանքը մենք պիտի կյանքի կոչենք։ Շնորհակալ եմ բոլորիցդ, խոնարհվում եմ բոլորից առաջ ու հպարտանում եմ բոլորովը։ Լավ եղեք, Ժողովուրդ ջան, շնորհակալ եմ շատ։